Վան մայրաքաղաքը Երրորդ մաս Վանալիջը շրջապատված է քեղադեսիլ լեռներով Սիպան Արդոս Վարակ ու Նեմրութ կակատներով Նեմրութի սրբավայրը հայտնի է թե հայկական լեռնաշխարհի թե հին աշխարհի պատմության մեջ Նեմրութ լեռան սրբավայրը խոշորակույններեն է զայն կարելի է համեմատել եգիպտական փուրքերուն հետ այնտեղ կգտնվի հայոց նախաքրիստոնեական գրոնի թիցարանը աստվածներու հայր արամաստի մայր աստվածուհի անահիդի ամբրոպի եւ կայծակի աստված Վահակնի, Սիրո եւ Ջուրի Աստվածուհի Աստղեկի, Իմաստության Աստվածուհի Նանեի, Լուիսի եւ Արեկագի Աստված Միհրի, Գիրի եւ Դպրության Աստված Դիրի եւ այլոց արծանները. Նեմրութը հայտնի է նաեւ որպես ֆիդայական ապաստարան. Այստեղ դշնամիեն պատսպարված է հայտնի ֆիդայի սերո պաղբյուրը։ Վանագատուն Վանագատուն ընդանի գատուներու ցեղատեսակ է։ Ջերմակ մազերով, աչքերեն մեկը կապույտ, իսկ մյուսը նարնչակույն երանքով։ Վանագատուները շատ հազվագյուտ են և կհամարվին ասկային հարստություն։ Անոր համարալ Արքիլված է զանոնք արևմտյան Հայաստանի տարածքեն դուրս հանել։ Վան քաղաքի մեջ կգտնվի նաև Մեհերի թուրը։ Գամ Ակրավի քարը, որ սրբազան քարաժայռն է Վանափերտին մոտ։ Ըստ ավանդության, այդտեղ փակված է աշխարհի անարդարություններեն խրոված Սասնաձրեր ցուցազներկության վերջին հերոսը՝ Փոքր Մեհերը։ Կսվի, որ ամեն տարի համբարձման ու վարդավարի գիշերը, երբ երգինքն ու երգիրը զիրար կհամբուրեն, մեհեր իր հրեղեն նժույգով դուրս կգա, կշրջի երգինքի և երգրի մեջ, բայց համոզվելով, որ թերքեդինը չի գրնարդի մանալ իր ծանրությամբ, թարցյալ կվերադառնա իր տեղը։ Կսվի, թե օրմը մեհեր դուրս պիտի կահոնգե, Եվ ազատե հայուն աշխարը չար ուժերեն, և հիմն է երջանիկ թագավորությունը։ Եկեք վերհիշենք. Նշե Վանալիջը շրջապատող լեռները։ Վանալիջը շրջապատող լեռներն են. Արդոս, Վարակ, Սիպան, Նեմրութ։ Նեմրութ լեռան խոշորակույն սրբավայրը ինչի հետ կարելի է համեմատել։ Նեմրութ լեռան սրբավայրը կարելի է համեմատել եգիպտական փուրկերուն հետ։ Հայոց թիցարանը որ լերան վրա կգտնվի։ Հայոց թիցարանը կգտնվի Նեմրութ լերան վրա։ Նշե Հայոց թիցարանի աստվածներուն անունները։ Արամաստ աստվածներու հայր։ Անահիտ Մայր աստվածուհի, Վահակն, ամրոբի և գայծակի, աստղիկ, սիրո և չուրի, նանե, իմաստության, միհր, լույսի և արեկագի, դիր, գիրի և դպրության։ Նգարակրե Վան քաղաքի նշանավոր գենթանին։ Վանագատուն ունի ջերմակ մազեր, աչքերեն մեկը կապույտ է,
իսկ մյուսն արանչակույն երանքով։ Նշևան քաղաքի նշանավոր թուրը։ Ով փակված է այնտեղ։ Վան քաղաքի նշանավոր թուրն է Մհերի թուրը, որ կոչվի նաև Ակրավի քար։ Այնտեղ փակված է աշխարհի արդարություններեն խրոված Սասնա Ձրեր ցուցազներկության վերջին հերոսը, փոքր Մհերը։